Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այս ամբյունից արդեն ոյորդ անգամ հնչում է կապիտուլյացիա բառը կամ կապիտուլյացիոն։ Եվ ինձ համար շատ զարմանալի է ընդհանրապես այս բառի կիրառումը, և ի դեպ այս բառը հնչում է ոչ միայն այս ամբյունից, նախորդ ամիսներին տարբեր հարթակներից նույնպես հնչել է։ Ես կուզեի պարզաբանել, որտեղ ես կարծում եմ, որ կապիտուլյացիա բառը սխալ տերմին է, երբ նկարագրվում է 44-օրյա պատերազմի ավարտը կամ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությունը։ Կապիտուլյացիա տերմինը կոնկրետ նշանակություն ունեցող տերմին է, որը ըստ էության նշանակում է անձնատուր լինել կամ հանձնվել, և այն կարող է ունենալ տարբեր, այսպես ասենք, գրադացիաներ՝ մեղմ կապիտուլյացիայից մինչև անվերապահ կապիտուլյացիա, և ենթադրում է տարբեր բաներ, օրինակ բոլոր տեսակի զինված ուժերի հանձնումից թշնամուն մինչև ընդհանրապես պետության գոյության դադարեցում, պետության օկուպացիա, և համաձայնեք, որ Հայաստանի հետ դա տեղի չի ունեցել։ Հայաստանը 44-օրյա պատերազմի ավարտին չի հանձնվել, Արցախը չի հանձնվել, անձնատուր չի եղել, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամ Արցախի պաշտպանության բանակը չեն դադարել գոյություն ունենալուց, չեն հանձնվել թշնամուն, կապիտուլյացիա տեղի չի ունեցել, ժողովուրդ ջան։ Ես իհարկե, եւ ի դեպ, խնդրում եմ ճիշտ հասկանալ, ես սա ասելով չեմ ուզում թեթևացնել մեր կորուստները ամենևին, ես նույնիսկ չեմ ուզում դուք տպավորություն ստանաք, որ ես ուզում եմ ասել, որ պետք է ուղղակի աչքներս փակենք, ասենք, դե ոչինչ տեղի չունեցել։ Ոչ, տեղի ունեցել պարտություն, և այդ պարտության աչքերի մեջ պետք է նայել, պետք է առերեսվել այդ պարտությանը, պետք է առերեսվել այն փաստին, որ մենք ունեցել ենք հսկայական զոհեր մարդկային, տարածքային և այլ։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետք է ինքներս նսեմացնենք մեր պետությունը, որովհետև եթե մենք ասում ենք, որ տեղի է ունեցել կապիտուլյացիա, դա նշանակում է, որ Հայաստանը հանձնվել է։ Համաձայնեք, որ մենք չենք ուզում մեր հանրությանը այդպիսի բան, այդպիսի մեսիջ տալ, համաձայնեք, որ մենք չենք ուզում, որ հիմա մեծացող երեխաները մեծանան այն մտայնությամբ, որ իրենք ապրում են կապիտուլացված և հանձնված երկրում։ Ամենևին մենք հակառակը ուզում ենք, որպեսի մեր նոր սերունդը ապրի մի երկրում, ապրի գիտակցությամբ, որ նա ապրում է այո ծանր հետևանքով պատերազմից հետո ապրող երկրում, բայց որը հանձնված չէ։ Եվ ես կրկին խնդրում եմ չօգտագործել մի տերմին, որը պարզապես կիրառելի չէ։ Եվ երկրորդը, այստեղ նաև հնչում են տարբեր հարմատություններ, օրերս չեմ հիշում մեր ընդդիմադիր գործընկերներից, որ մեկներ խոսում էր այն մասին, որ պարտության ժամանակ Գերմանիայի առաջնորդը ինքնասպան եղավ, և դա արվում էր մեր իրականության հետ, մեր իրականության համատեքստի մեջ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից դավադիր հարձակման ենթարկված Հայաստանի ղեկավարը համեմատվում է նացիստական Գերմանիայի ղեկավարի հետ, որը աչքի էր ընկել հրեաների ցեղասպանությամբ, որը գրավել էր Եվրոպայի կեսը, ներխուժել էր տարբեր երկրներ, որի դեմ այդ թվում կրվում էին մեր հայրերը և պապերը, և որին հաղթեցին։ Տիկին Վարդանյանը, եթե չեմ սխալվում, գնաց նույնիսկ ավելի հեռու, նա մեզ համեմատեց Օսմանյան կայսրության, ցեղասպան Օսմանյան կայսրության, ցեղասպանության ճարտարապետներից մեկի Թալյաթի հետ։ Կրկին, ես ճիշտ եմ հասկանում, որ թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից հարձակման ենթարկված Հայաստանի ղեկավարին, ընդ որում հարձակման, որը ուղեկցվել է ադրբեջանցիների և նաև տերորիստների կողմից իրագործված բազմաթիվ ռազմական հանցագործություններով, այս ուժերի կողմից հարձակման ենթարկված Հայաստանի ղեկավարը կամ ղեկավարությունը համեմատվում է ցեղասպան Թալյաթ Փաշայի հետ։ Սիրելի ընդդիմադիր գործընկերներ, գուցե մի օր մեր հակառակորդին համեմատեք Հիտլերի կամ Թալյաթի հետ։ Եվ ես իհարկե հասկանում եմ, որ դուք ընդդիմադիր եք, և ընդդիմադիրը պիտի քննադատի օրվա իշխանությանը, բայց եկեք չմոռանանք, որ որոշ դեպքերում դա վերածվում է սեփական երկրին ուղված մեղադրանքի, որովհետև եթե պատերազմի ժամանակ
երկրի ղեկավար եղած անձին մեղադրում ես բաների մեջ կամ նմանեցնում ես ռազմական եւ մարդկության դեմ հանցագործություններ գործած անձանց հետ, դու ու երկիրն ես դրա մեջ մեղադրում, գուցե ոչ ուղիղ, բայց անուղակիորեն։ Ես խնդրում եմ այսպիսի բաներ չանենք, քննադատեք մեզ վերջին բառերով, ինչպես ուզում եք, բայց խնդրում եմ, մի մաքրագործեք անուղակիորեն, ես չեմ ասում, որ դուք այդպիսի նպատակ ունեք, բայց մի մաքրագործեք մեզ վրա հարձակված հակառակորդին։ Ես նույնիսկ հիշում եմ մեր նախկին ղեկավարներից ոմանք վերջին ամիսներին տրված հարցազրույցներում կրկին այնպիսի բաներ էին ասում, որ տպավորություն է ստեղծվում, որ բան Հայաստանն է հրահրել պատերազմ, Հայաստանն է հարձակվել, Հայաստանն է ռազմագործություններ գործել։ Խնդրում եմ, եկեք դադարեցնենք այս ամենը, եւ որպեսզի ճիշտ հասկանան, հանկարծ տպավորություն չլինի, որ ես ինչ-որ բան կետ եմ բռնել, հիմա եկել փորձում եմ միավոր հավաքել։ Ամենայն անկեղծությամբ խնդրում եմ ձեզ չօգտագործել կապիտուլյացիա տերմինը, ես վստահ եմ բոլորդ գիտեք դրա նշանակությունը։ Շնորհակալություն։